Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, օրենքի նախագիծը շատ կարևոր է, բայց ձեր թույլտվությամբ ես օրենքի նախագծից չեմ խոսա։ Ես դիմում եմ Բարգավաճ Հայաստան խմբակցության նախագահ ղեկավար Գագիկ Ծառուկյանին, խմբակցության քարտուղար պարոն Արման Աբովյանին և մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Տիկին Նաերա Զորաբյանին, ով այն բոլոր ժամանակահատվածում, որ ես նրան ճանաչել և լսել եմ, խոսել եմ մարդու իրավունքներից, մարդու հանդեպ հարգանքից, ապելության խոսքի բացառությունից և այդ ամենի հետևանքով առաջացած խնդիրներից։ Ուրեմն, եթե դուք խմբակցությունում ունեք պատգամավորներ, ովքեր լուրջ խնդիրներ ունեն, հոգեբանական պրոբլեմներ ունեն, դաստիարակության իսպար բացակայություն ունեն, և դուք չեք կարողանում այդ մարդկանց հետ լեզու գտնել, օգնություն ցույց տալ, դիմեք մեզ, մենք գիտենք լավ բժիշկներ, գիտենք հոգեբուժարանի ղեկավարների, շատ մասնագետների, ով կօգնի այդ մարդուն բերել ճիշտ ուղու վրա։ Սա արդեն անթույլատրելի է, դաստիարակության բոլոր սահմանները և, չգիտեմ, մարդկային պահելաձևի բոլոր կարմիր գծերը ձեր գործընկերը անցնում է։ Կարգի հրավիրեք ձեր գործընկերոջը։